Շնորհակալություն։ Ես հարցս ուղղում եմ վարչապետին, ուրեմն պան վարչապետ, դեկտեմբեր ամսին լայնածավալ հարցազրույց եք տվել, որտեղ մի միտք եք արտահայտել, որին ես հղում եմ կատարում, նշում եք, որ մենք այդ սիգնալները ուղարկում ենք, հունվարի 3-ից աշխատանքի դուրս գալն էլ այդ սիգնալներից։ Մենք այդ չքեղության իրավունքը չունենք, մինչև հունվարի 8-ը հանգստանալու ու դրանից հետո լավ ապրելու։ Այդպես չի լինում։ Ձեր միտքն է, որից հետո հունվարի 8-ին գալիս եմ աշխատանքի, ձեզ գրություն եմ ուղարկում, պարզվում է արձակուրդի մեջ եք։ Հետո պարզվում է մինչև հունվարի 15-ը արձակուրդի մեջ եք եղել։ Այսինքն դուք մարդկանց կոչ եք անում, որ հունվարի 3-ից դուրս գան աշխատանքի, բայց այս տարի հունվարի 8-ից ու դուք արձակուրդի մեջ եք գտնվում, այսինքն ձեր խոսքի ու գործի անհամապատասխանության պարզաբանումը կուզենայի ստանալ։ Եվ մյուս կարևոր հարց, որտեղ սա ռեպլիկի տեսքով եմ ասում, ձեր պատասխանից, առաջինից պատասխանից ես հասկացա մի բան, պարոն վարչապետ, որ դուք ընդհանրապես կամ տեղեկություն չունեք, թե մարդիկ ինչ բողոքներ ունեն, կամ որևէ կերպ մերժողականության մեջ եք, այսինքն ձեզ ասում ենք բենզինի ակցիզային հարկը թանկացել է, մինչև հունվարի 1-ը միջազգային գներով է թանկացել, հունվարի 1-ից հետո ակցիզային հարկով է թանկացել, ասում եք բենզին ունի այլ ընտրանք, գազով մեքենաները վարեք, ասում ենք գազի ակցիզային հարկը 8300-ից դարձել է 25000 եւ հանրային տրանսպորտն արդեն կրախի առաջ կանգնել, քիչ ավանում ասեք դա էլ ունի այլ ընտրանք, ոդկով քայլեք, եթե ասենք գազը շատ թանկատներում չէ, գազ չեն վարում, ցուրտ է, կարող ասեք տակ հագնվեք, թե մարդիկ ասեն օրինակ սոված են, կախքատության մեջ են, կարող ասեք ջուր խմեք, սովացուն չէ կզգա, այլ ընտրանք ունի, այսինքն ձեր պատասխանները դրանք պատասխաններ չեն նշված մտահոգությունները փառատելու համար։ Եվ տպավորություն կա, որ դուք որևէ կերպ չեք կիսում այն մտահոգությունները, որ այս խորհրդարանում մենք բոլորս կիսում ենք եւ դրսում նաեւ մեր քաղաքացիները մեզ են դիմում այդ հարցերով։ Ես խնդրում եմ պատասխանեք հետեւյալ հարցին. արդյոք կառավարությունը պատրաստվում է նվազեցնել ակցիզային հարկը եւ գալ նախկին դրույքաչափերին՝ բենզինի, գազի եւ դիզվառելիքի ավելացած արժեքի հարկը։ Շնորհակալություն։ Ձեր հարցին կպատասխանի վարչապետ Կարեն Կարպետյանը։ Պարոն Մարոկյան, իրականում եթե ես համոզված լինեմ, որ իմ հարցազրույցը եւ իմ գործողության մեջ դուք հակասություն եք տեսնում, շատ խիստ կզարմանամ։ Այո, ես ճիշտ եմ ասել, որ ազդակ պետք է լինի, միջև 3-ը պետք է հանգստանանք, 3-ին պետք է գնանք գործ, բայց ես չեմ ասել, որ մարդ իրավունք չունի արձակուրդ գնալու համապատասխան մեր օրենսդրության համապատասխան։ Ի գիտություն ձեզ, ես սեպտեմբերից աշխատելով արձակուրդում եղել եմ 8 օր, 3 օր ամառը, 5 օր հունվարին։ Իրավունք ունեմ թե չէ։ Բենզինի գների վերաբերյալ նույնպես մաքսիմալ մանրամասն պատասխանել եմ։ 74%-ը տրանսպորտի գազի վրա, բենզինի վրա է տրանսպորտը այսօր, դուք շատ լավ գիտեք պրակտիկորեն ովքեր են, եւ դա եթե բեռ է, ասում եմ գնացեք, ոչ մի հեգնանքով չեմ ասում։ Բենզինի գների համար նաև մի վիճակագրություն տամ։ Բոլոր ապրանքները, որով որ դու ասում ես, դուք նշում եք, գնա գոյացումը հիմնականում ձևավորվում է մեր երկրից դուրս։ Եվ մենք պետք է մտածենք այնպես անենք, որ մեր երկրի լրացուցիչ բեռը շատ չլինի։ Հիմա բենզինը 150 երկրների մեջ Հայաստանը 44-րդն է, առաջինը ամենաէժանն է։ 44-րդ մեզանից բոլոր բարձրները պրակտիկորեն բոլորը սեփական նավթ ունեն։ Ես այս պահին չեմ կարող մի երկիր վերել, որը սեփական նավթ չունի կամ ինչ-որ տրանզիտ չունի, որը մեզանից էժան է։ Այդ իսկ պատճառով մենք հանրության ասում ենք ընդհանրապես հետևյալը. այն իրավիճակում, որում մենք գտնվում ենք, մենք մաքսիմալն ենք անում, որպեսզի այդ գները զսպենք։ Եվ այդ գազիֆիկացիան եւ ալտերնատիվ գազակտագործումը երկու թիվ եմ ասում, մենք հաճախ ենք չէ՞ Վրաստանի օրինակը վերում։ Վրաստանում 280-ից 310-ը գազը, որը տրանզիտով գնում է, մեր մոտ 190-ից 210-ը։ Բենզինը նույն տրանզիտով է գալի, այսօր նույն այդ վիճակագրության մեջ Վրաստանը գինը ավելի թանկ է։ Ինչի ենք մենք լրացուցիչ բեռ դրել, մենք չէ, բոլորս միասին անցած տարի հոկտեմբերին օրենք ենք վերջ ընդունել, այդ օրենքը մաքսիմալ քննարկել ենք։ Օրենքի մեջ եղել են մարդիկ, որոնք կողմ չեն քվեարկել, բայց բազմաթիվ օրենքներ կան, որոնք կան, որ կողմ չեն քվեարկել։ Մենք բոլոր այդ օրենքները սկսում ենք ռևիզիա անել, չէ՞։ Հոկտեմբեր 2016 թիվ
Մեծամասնությամբ ընդունվել է օրենքը։ Այդ պրոպորցիայով կարելի է վիճակագրության հանել, քանի օրենք ընդունվել։ Հիմա բոլոր այդ օրենքները մենք ռևիզիա ենք անում, պարոն Սարգսյան։ Շնորհակալ եմ։ Արձագանքելու համար երրորդ խուսափող։ Պարոն վարչապետ, արձակուրդի հետ կապված ես չասացի, որ դուք իրավունք չունեք։ Ես ասում եմ, դուք ինչ քարոզում եք, առաջինը դուք դա պետք է անեք։ Էս մեկ։ Ինչ ժաբրում է բենզինի։ Այդ քարոզում եմ ու էդ էլ անելու եմ։ Արձակուրդ գնալը այդ քարոզ չի դեր, մա։ Չէ, դուք ասում եք հունվարի 3-ից գանք գործի։ Դե եթե միջև հունվարի 10-15-ին եք գալիս գործի։ Լավ, թողեք, ես իմ արձագանքի իրավունքն է, պարոն վարչապետ։ Հիմա ինչ վերաբերում է բանին, բենզինին, գազին։ Տեսեք, երբ որ դուք Վրաստանի օրինակ եք վերում, Ադրբեջանի օրինակ եք վերում, հ քաղաքացուն ոչինչով չեք փարատում այդ առումով։ Եվ ես մի բան եմ հասկանում։ Դուք ոնց որ ասեք, տեսեք, մենք տեսանք Վրաստանում թանկա բենզինը, մեր ակցիզային հարկը թանկացրեցինք։ Միջազգային գներից սա կապ չունի։ Մեր ակցիզային հարկի հիման վրա թանկացումների մասին է։ Երկդաշինքի թիրախը մեր հարկային օրենսգիրքն է, որը այո ընդունվել է ձեր քաղաքական մեծամասնության կողմից, որին մենք դեմ ենք եղել, ու հիմա էլ դեմ ենք, ու ասում ենք այդ ակցիզային հարկը բերեք նախկին իրավակարգավորումներին, որովհետև դրա էֆեկտը շղթայական թանկացումները առաջնային սպառման ապրանքների վրա շատ ուժեղ է, պարոն վարչապետ, որքան էլ որ դուք խորհուրդներ տաք, որ կան այլ ընտրանքներ։ Սա է մեր ասածը։ Շատ պարոն Մարուտ, խնդրում եմ մեկ վարկյան ուղակի ուշադիր լսեք։ Ուշադիր։ Արձակուրդ գնալով իմ հայտարարածս չեմ խախտել, մյուս տարի հունվարի 3-ին դուրս կգամ աշխատանքի, թե հունվարի 8-ին դուրս կգամ եւս 5 օր արձակուրդ վերցնելով, դա իմ իրավունքն է։ Եվ այն օրենք դրական դաշտի եւ սահմանապակումները, որը որ կա, ես խստորեն դա կատարում եմ։ Ինչ վերաբերում է բենզինի օրինակը հարևան երկրները բերելով, մենք ուղղակի ցույց ենք տալի, որ մենք այսօր մեր կարողությունների չափով մաքսիմալ այն ինչ որ մեր երկրի տարածքում կարող է կատարվել, կիրառում ենք, որպեսզի այն զսպենք։ Ընդհանրապես եւ ցույց են տալի երկրների օրինակներ, որոնք այդ զսպելու կամ առավելությունները բարձրացնելը։ Ես բարձրացնելու մասին հստակ ձևակերպել եմ։ Այո, մենք հարկային մաքսային օրենսգիրքը բերելով տալով որոշ տեղեր արտոնություններ, որոշ տեղեր բարձրացրել ենք, որովհետև մենք բոլորս ձեր հետ միասին խնդիր ունենք սպասարկելու այն վարկերը եւ խնդիր ունենք մեր տնտեսությունը զարգացնելու։ Այդ պարագայում մենք այդ բարձրացումները կամ լրացուցիչ ֆինանսական հոսքերը ուղղել ենք այն ոլորտներով եւ այն տեղերը, որտեղ համարել ենք, որ մինիմալ բացական բերը կլինի տնտեսության վրա։ Եվ ես այսօր մի քանի անգամ այս հարցին պատասխանելով ցույց եմ տվել դա, որ եթե սա չանենք, մեկ այլ տեղ դնեինք, նա ավելի շատ կարող էր ազդել, որտեղ ստեղ ազդեցությունը ըստ ինձ մինիմալն է, որը հնարավոր է։ Այսքանը։ Եվ խնդրում եմ հարգանքով վերաբերվեք իմ պատասխանին։ Շնորհակալ եմ։